It is a great privilege to be back in Armenia again. Ինձ համար մեծ մենաշնորհ է նորից Հայաստանում գտնվել։ My colleague John Eibner and I have been with you many times, and 30 years ago we wrote a report of what was happening in Nagorno-Karabakh then. Ես եւ իմ գործընկերը դոկտոր Ջոն Այբները Հայաստան ենք եղել բազմաթիվ անգամներ եւ 30 տարի առաջ գրել ենք մի զեկույց, թե ինչ էր տեղի ունենում այդ օրերին եւ դեռ այսօր Ղարաբաղում։ And we're back now 30 years later, and sadly the situation in Nagorno-Karabakh is not improved. 30 տարի անց վերադառնում ենք այստեղ կրկին եւ դժբախտաբար ցավոք սրտի իրավիճակը Ղարաբաղում չի բարելավում։ In my many travels to your beloved homeland, I've always been inspired and humbled to share personally in your joys and sorrows. Ձեր սիրելի հայրենիք, իմ բազմաթիվ ճամփորդությունների ընթացքում ես ոգեշնչվել եւ խոնարհվել եմ անձամբ մասնակցելու ձեր ուրախություններին եւ տխրություններին։ I've been privileged to meet so many wonderful people, many the direct descendants of victims of the great genocide of Anatolia. Ինձ համար մեծ մենաշնորհ է եղել հանդիպել հիանալի մարդկանց, որոնցից շատերը Անատոլիայում մեծ եղերնի ուղղակի զոհերն են եղել։ Of anti-Armenian pogroms in Sumgait and Baku, Սումգայիթում եւ Բաքվում հակահայկական ջարդերի and the ethnic religious cleansing in Artsakh. եւ Արցախում էթնիկ կրոնական զտումների անմիջական զոհերի անմիջական ժառանգներն են եղել։ But I've always been deeply impressed by the unanimity with which you share a common goal. Ինձ միշտ ապշեցրել է այն միաձայնությունը, որով դուք կիսում եք մի պարզ ընդհանուր նպատակ։ It is to live in peace, dignity and security in your own land. Դա է ապրել խաղաղ, արժանապատիվ եւ անվտանգ ձեր իսկ սեփական հողում։ My dear friends, that longing continues to fill my heart. Իմ սիրելի ընկերներ, այդ բաղձանքը շարունակում է լցնել իմ սիրտը։ Some of you might remember my first visit to Armenia over 30 years ago. Ձեզանից ոմանք կարող են հիշել իմ առաջին այցը Հայաստան ավելի քան 30 տարի առաջ։ It was a time of great uncertainty as the people of what was then the Armenian Soviet Socialist Republic fought with courage for democracy and independence. Դա մեծ անորոշության ժամանակ էր, երբ այդ ժամանակ կոչված հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետության ժողովուրդը խիսախորեն պայքարում էր հանուն ժողովրդավարության եւ անկախության։ While the Armenians of the Nagorno-Karabakh Autonomous Oblast began their valiant campaign for a referendum and the right to self-determination. Մինչդեռ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի հայերը սկսեցին իրենց խիզախ քարոզարշավը հանուն հանրաքվեի եւ իրենց ինքնորոշման իրավունքի վճռականությամբ։ That struggle for Artsakh became the catalyst for the independence of the Republic of Armenia. Արցախի համար այդ պայքարը դարձավ Հայաստանի Հանրապետության անկախության կատալիզատորը, առանցքը։ To this day, it remains an important symbol of hope and unity among all Armenians across every part of the nation and the diaspora. Մինչ օրս այն մնում է հույսի եւ միասնության կարևոր խորհրդանիշ համայն հայության համար, ազգի եւ սփյուռքի յուրաքանչյուր մասում։ We all remember the horrors of the First Karabakh War. I was there many times, and the immense suffering inflicted by Azerbaijan upon your people. Մենք բոլորս հիշում ենք Ղարաբաղյան առաջին պատերազմի սարսափները։ Ես անձամբ ինքս այնտեղ եմ եղել բազմիցս եւ Ադրբեջանի կողմից ժողովրդին հասցված հսկայական տառապանքը։ Tens of thousands lost their lives defending their homeland. Տասնյակ հազարավոր մարդիկ իրենց կյանքը տվեցին պաշտպանելու իրենց հայրենիքը։ I personally witnessed 400 Grad missiles fired by Azerbaijan daily onto the capital city of Stepanakert. Անձամբ ինքս ականատես եմ եղել Ադրբեջանի կողմից օրական 400 գրադ հրթիռներ, որոնք արձակվում էին ուղղակի Ստեփանակերտի վրա։ An aerial bombardment of civilian homes with 500 kilogram bombs. Ինչպես նաև հրթիռակոծություն եմ ականատես եղել 500 կիլոգրամանոց ռումբերով քաղաքացիական տների վրա։ I witnessed the results of massacres, atrocities and forced displacement. Ես ինքս ականատես եմ եղել ջարդերի, վայրագությունների եւ բռնի տեղահանումների։ And I remember with great sadness that when the people of Artsakh called for assistance, the world chose not to listen.
Եվ մեծ ցավով եմ հիշում, երբ արցախցիները օգնություն կանչեցին, աշխարհին կանչեցին, աշխարհը որոշեց, նախընտրեց չլսել։ Many nations just turned a deaf ear to the cries of your people, and that emboldened the Azerbaijan perpetrators to carry on their killings with impunity. Շատ ազգեր իրենց ականջը փակեցին, չլսելու ժողովրդի աղաղակները եւ այսպիսով ել ավելի սատարեցին մեղավորներին անպատիժ կերպով շարունակելու իրենց բռնություններն ու սպանությունները։ As you know, in 2020, Azerbaijan, assisted by Turkey, resumed its attempted conquest of Artsakh. Ինչպես գիտեք 2020 թվականին Ադրբեջանը Թուրքիայի աջակցությամբ վերսկսեց Արցախը գրավելու իր փորձը։ Schools and hospitals were bombed, religious sites destroyed. Ռմբակոծվել են դպրոցներ եւ հիվանդանոցներ, ոչնչացվել կրոնական վայրեր։ Armenian hostages were tortured, killed, and their corpses violated. Հայ պատաններն ու գերիները խոշտանգումների են ենթարկվել, սպանվել եւ նրանց դիակները անարժանաբար ոտնահարվել։ Dozens of Armenian military and civilian personnel remain in Azerbaijani custody. Տասնյակ հայ զինվորականներ եւ քաղաքացիական անձիկ շարունակում են մնալ Ադրբեջանում կալանքի տակ։ Against the terms of a carefully written ceasefire agreement. Իր խախտելով մանրամասնորեն խնամքով գրված հրադադարի համաձայնագրի պայմաններին։ While Azeri military forces have now advanced into the sovereign territories of the Republic of Armenia itself. Մինչդեռ ադրբեջանական զինուժը առաջ է շարժվել դեպի Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքներ։ Earlier this week, I and my colleagues visited Tech community in Sunik province. Այս շաբաթվա սկզբին ես եւ իմ գործընկերները այցելեցինք Սյունիքի մարզի Տեղ համայնք։ We met the Armenian soldiers on the front line. Մենք հանդիպեցինք հայ զինվորների, որոնք եղել էին առաջնագծում, and saw with our own eyes where Azerbaijani forces have encroached into your Armenian land. Եվ իմ աչքերով իսկ տեսա այն վայրերը, որտեղ ադրբեջանական ուժերը ներխուժել են ձեր հայկական հողերը։ The local mayor told us, Տեղի քաղաքապետն ասաց ինձ, and I quote his words, եւ իր խոսքերն եմ մեջբերում. 3 out of 7 villages in Tech were attacked last year. Տեղի 7 գյուղերից 3-ը հարձակման են ենթարկվել անցատարի։ We have lost 125 hectares of agricultural land. Մենք կորցրել ենք 125 հեկտար գյուղատնտեսական հողատարածք։ In addition to pastoral land, Ի հավելում են վարելահողերի, արոտավայրերի։ our people live in fear every day. Մեր ժողովուրդն ամեն օր ապրում է վախի մեջ։ That is the end of the quotation from the mayor. Դա էր մեջբերումը քաղաքապետի խոսքից։ But we also travelled to the hills above the Lachin corridor. Մենք նաև ճամփորդեցինք Լաչինի միջանցքի վերևի բլուրներն ու լեռները։ We saw the convoy of 20 trucks prevented from delivering life-saving supplies to Artsakh. Մենք տեսանք այն բազմաթիվ բեռնատարների շարասյունը, որոնք հնարավորություն չունեին, որոնց թույլ չէին տալիս մուտք գործել Արցախ կենսական պարագաներով լի։ We saw the Azerbaijani military checkpoint, which illegally prevents humanitarian cargo from travelling along the mountain pass. Մենք տեսանք ադրբեջանական ռազմական արձակետը, որն ապօրինաբար թույլ չի տալիս մարդասիրական բեռների տեղափոխումը միջանցքով։ I've heard reports of inside Artsakh that beside the blockade, residents are fainting in the streets from hunger. Artsakhից տեղեկություններ եմ լսել, որ շրջափակման պատճառով բնակիչներից շատերը անգամ ուշաթափվում են սովից, փողոցներում իսկ։ This is not in there, but I've also seen a photograph of one of the civilians who has died from starvation. Ես անձամբ ինքս անգամ լուսանկար եմ տեսել մի քաղաքացու, որը մահացել է սովից։ Back into text. An estimated 90% of pregnant women have anemia. Հղի կանանց մոտ 90%-ը ունի անեմիա։ Miscarriages have increased due to high levels of stress. Վիժումների մակարդակը սաստիկ բարձրացել են ստրեսի բարձր մակարդակի պատճառով։ And a lack of access to vital medication. Եվ կենսական դեղամիջոցների հասանելիության բացակայության պատճառով։ Patients with chronic diseases and disabilities are especially at risk. Հատկապես վտանգի տակ են քրոնիկ հիվանդություններ ու հաշմանդամություն ունեցող անձիկ։ So too are the elderly. Ինչպես նաև մեծերը, ծերերը, տարեցները։ Vardan Tadevosyan, the founder and director
of the rehabilitation sentence to Panicurt, which they kindly called in my name, Lady Cox Rehabilitation Centre. Վարդան Տետևոսյանը Ստեփանակերտի Լեդի Քոքսի վերականգնողական կենտրոնի հիմնադիրն ու տնօրենը, այդ կենտրոնը համեստաբար իմ անունով են դրել, Told me on Wednesday when I spoke with him just 2 days ago. երկու օր առաջ չորեքշաբթի հենց ինձ ասաց հետևյալը. I quote his words. Մեջբերում Food supplies are running out. Սնդի պաշարները վերջանում են. Even with bread coupons, getting bread is not guaranteed. Նույնիսկ հացի կտրոններով հաց ստանալը այլևս երաշխավորված չէ. The cost of one egg is now 800 dirham. Մեկ ձվի արժեքը հիմա 800 դրամ է. We are tired of living in such conditions. Մենք հոգնել ենք նման պայմաններում ապրելուց. We are mentally sick. Մենք հոգեկան հիվանդ ենք դարձել. We feel like we are in a prison Զգում ենք, կարծես բանտում լինենք, without knowing how long we're going to have to stay. չիմանալով, թե որքան ժամանակ պետք է մնանք այստեղ. That's the end of Barton's quote, but I now quote from a young refugee who told me yesterday Դա Վարդանի մեջբերման ավարտն էր, իսկ այժմ մի երիտասարդ փախստականից երեք ասաց մեջբերում and I quote the refugee's words. եւ իր խոսքերը. My relatives are starving and fighting for their lives. Հարազատներս սովամահ են ու պայքարում են իրենց կյանքի համար. Every day I see pictures of my grandmother queuing for bread, and every day she walks home with nothing. Ամեն օր տեսնում եմ տատիկիս հացի հերթագրված նկարները, հացի հերթ կանգնած, եւ ամեն օր նա այդ հերթից վերադառնում է տուն առանց որևէ բան ունենալու ձեռքին. My brother has many allergies and my sister is diabetic, but they cannot get medicine. Եղբայրս ալերգիկ է, ալերգիա ունի, իսկ քույրս շաքարային դիաբետով հիվանդ է, բայց դեղորայք չեն կարողանում ձեռք բերել. It breaks my heart into pieces. Սիրտս կտոր է լինում. All I want is for the blockade to be lifted so we can be together. Միակ բանը, որ ուզում եմ, այս արգելափակումը ավարտվի, շրջափակումը վերջանա, որ մենք կարողանանք միասին լինել. I and my colleagues could give you many quotations like that. Ես եւ իմ գործընկերները կարող ենք ձեզ բազմաթիվ այդպիսի մեջբերումներ տալ. The indigenous Armenian Christian population of Artsakh now face the increasing possibility of ethnic and religious cleansing from their historic lands. Արցախի բնիկ հայ քրիստոնյա բնակչությունը կանգնած է իր պատմական հողերից, էթնիկ եւ կրոնական զտումների աճող հավանականության առջև. And yet not one nation has responded to the requests, the pleas from the Armenian people. Եվ դեռ ոչ մեկ ազգ չի արձագանքել հայ ժողովրդի աղաղակներին. Not the United Nations, not the OSCE, not the United States, its NATO alliance, not Russia, and the CSTO alliance. Ոչ ՄԱԿ-ը, ոչ ԵՀԿ-ն, ոչ ԱՄՆ-ն, ոչ էլ ՆԱՏՕ-ն, ոչ Ռուսաստանը եւ ոչ էլ Հապկի դաշինքը. Not one nation has resisted Baku's territorial claims over Stepanakert. Ոչ մի ժողովուրդ չի դիմադրել Ստեփանակերտի նկատմամբ Բաքվի տարածքային հավակնություններին. The question therefore arises, who among the international community would resist Baku's territorial claims over Yerevan? Հետևաբար հարց է առաջանում. Միջազգային հանրությունից ով դեպ կկանգնի, եթե Բաքուն տարածքային հավակնություններ ունենա Երևանի հանդեպ, or Lake Sevan or Zangezur? Սևանա լճի կամ Զանգեզուրի նկատմամբ. Azerbaijan's political leadership has made no secret of their objectives to their strategic objective to seize your homeland. Ադրբեջանի քաղաքական ղեկավարությունը չի թաքցրել իր ռազմավարական նպատակը, դա է գրավել ձեր հայրենիքը. If Artsakh falls, is there a risk that Armenia will follow? Եթե Արցախը ընկնի, վտանգ կա, որ Հայաստանը եւս այդպիսին կլինի. At this critical hour of your vulnerability, at a time when democracy is in retreat globally, I and very many others, Խոցելի այս վճռորոշ պահին, երբ ժողովրդավարությունը գլոբալ մակարդակով նահանջ է ապրում, ես եւ շատ ուրիշներ, I and very many others are deeply saddened by the actions of international powers who continue to apply pressure on the Republic of Armenia to accept Azerbaijan's sovereignty over Artsakh. Ես եւ շատ ուրիշներ խորապես վշտացած ենք միջազգային գերտերությունների գործողություններից, որոնք շարունակում են ճնշում գործադրել Հայաստանի Հանրապետության վրա, ընդունելու
Ադրբեջանի ինքնաշխանությունը Արցախի նկատմամբ։ In return for a so-called peace treaty and a trade agreement, the people of Artsakh, who have already endured so much suffering, would be expected to surrender their international legal right to self-determination. Ստանալու խաղաղության պայմանագիր եւ կնքելու առևտրային համաձայնագիրը սրա դիմաց Արցախի ժողովրդից ակնկալվում է, որոնք արդեն կրել են այսքան տառապանք, ակնկալվում է, որ հրաժարվեն ինքնորոշման միջազգային իրավաչափ իրենց իրավունքից։ And over 120,000 indigenous Armenians will become citizens of an anti-Armenian authoritarian state. Եվ ավելի քան 120,000 բնիկ հայեր այսպիսով կդառնան հակահայկական ավտորիտար պետության քաղաքացիներ։ It's well known that the Aliyev family regime has an appalling track of human rights violations. Հայտնի է, որ Ալիևների ընտանիքի ռեժիմը մարդու իրավունքների ոտնահարման տխրահռչակ պատմություն ունի, including against the population of Azerbaijan. այդ թվում Ադրբեջանի բնակչության նկատմամբ։ They experience extensive crackdown on civil liberties, Նրանք քաղաքացիական ազատազրկումների լայնածավալ ճնշումներ են իրականացնում, arbitrary or unlawful interference with privacy, անձնական կյանք կամ անօրինական միջամտություններ են գործում, restrictions on freedom of expression and the media, խոսքի եւ մեդիայի ազատության սահմանափակումներ են դնում, restrictions on peaceful assembly, սահմանափակումներ են դնում խաղաղ հավաքների, pervasive problems with the independence of the judiciary, դատական համակարգի անկախության հետ կան համատարած խնդիրներ, discrimination against women and girls, կանանց եւ աղջիկների նկատմամբ խտրականություն and the worst forms of child labor. եւ երեխաների աշխատանքի վատ թարագույն ձևերին են դիրապետում։ As citizens of Azerbaijan, these are the conditions to which Armenians of Artsakh would be integrated. Որպես Ադրբեջանի քաղաքացիներ սրանք են այն պայմանները, որոնց մեջ պետք է ինտեգրվի Արցախահայությունը։ They would be forced against their will to hand over their democratic freedoms in exchange for authoritarian rule. Նրանք ստիպված կլինեն հակառակ իրենց կամքին ավտորիտար կառավարմանը հանձնել իրենց ժողովրդավարական ազատությունը։ They would have to concede control over their own liberty and their own land. Նրանք պետք է զիջեն, նրանք ստիպված կլինեն զիջելու իրենց հողի նկատմամբ վերահսկողությունը եւ իրենց ազատությունը։ So our concern, if and when the people are driven from their homes, which nation will be willing to provide food, water, safe transport, refuge? Հարց է ծագում, եթե մարդիկ վտարվեն ու երբ մարդիկ վտարվեն իրենց տներից, ապա որ ազգը կցանկանա ապահովել նրանց սննդով, ջրով, անվտանգ տրանսպորտով, ապաստանով։ Who will protect the most vulnerable? People with disabilities, the elderly, families with young children. Ով կպաշտպանի առավել խոցելիներին, հաշմանդամություն ունեցող անձանց, տարեցներին, փոքր երեխաներ ունեցող ընտանիքներին։ My friends, without an Armenian Artsakh, the very existence of the Republic of Armenia will become even more endangered than it is today. Բարեկամներս, առանց հայկական Արցախի Հայաստանի Հանրապետության գոյությունն էլ ավելի կվտանգվի, քան այն վտանգված է այսօր։ Recent history has proved that Armenia stands isolated from meaningful international support. Պատմությունը ապացուցում է ցույց է տալիս, որ Հայաստանը մեկուսացված է միջազգային նշանակալի աջակցությունից զուրկ է։ Even your closest allies have not provided effective responses to the suffering inflicted upon your people. Նույնիսկ ձեր ամենամոտ դաշնակիցներն արդյունավետ պատասխան չեն տվել ձեր ժողովրդին հասցված տառապանքներին։ It is with the heaviest of hearts that we must face the disturbing possibility that the Armenian genocide has not ended. Խիստ ծանր սրտով է, որ մենք պետք է ընդունենք այն անհանգստացնող հավանականությունը, որ հայոց ցեղասպանությունը չի ավարտվել։ There are those who want to complete it and those who are unable or unwilling to stop it. Կան նրանք, ովքեր ցանկանում են այն ավարտին հասցնել, եւ կան նրանք, ովքեր չեն կարողանում կամ չեն ցանկանում դադարեցնել այն։ It's quite possible that what is done to Artsakh will also, in time, be done to the Republic of Armenia. Միանգամայն հնարավոր է, որ այն ինչ արվում է Արցախի նկատմամբ, ժամանակի ընթացքում կարվի նաեւ Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ If the treaty now being negotiated between Azerbaijan and Armenia
results in the surrender of Artsakh, then lasting peace cannot be guaranteed. Եթե այն պայմանագիրը, որ բանակցվում է Ադրբեջանի ու Հայաստանի միջև, այդ պայմանագրի արդյունքում եթե Արցախը հանձնվի, ապա տևական խաղաղություն տարածքում չի երաշխավորվում եւ չի էլ կարող։ Therefore, at this critical moment in your great nation's history, it is my hope and prayer that all Armenians across every part of the nation and the diaspora will continue to uphold the struggle for Artsakh as a symbol of unity. Ձեր ազգի այս վճռորոշ պահին իմ հույսն ու աղոթքն է, որ համայն հայությունը ազգի եւ սփյուռքի յուրաքանչյուր հատվածում շարունակի բարձր պահել Արցախի համար պայքարը որպես միասնության խորհրդանիշ։ I and many others do have faith in your continuing ability to overcome present sufferings with courage, fortitude, sacrifice and love. Ես եւ շատ ուրիշներ հավատում ենք ձեր շարունակական կարողությանը, վստահում ենք, որ կարող եք հաղթահարել ներկա տառապանքները խիզախությամբ, տոկունությամբ, զոհաբերությամբ եւ սիրով։ So that the people of the long-suffering Armenian nation will continue to live in peace and dignity in your own historic lands. Որպեսզի բազմաչարչար հայ ազգի ժողովուրդը շարունակի ապրել խաղաղության եւ արժանապատվության ներքո ձեր իսկ պատմական հողերում։ My dear friends, I always say when I'm in Artsakh, when I'm in Armenia, thank you for holding a front line of faith and freedom for the rest of the world. Իմ սիրելի ընկերներ, ամեն անգամ երբ Հայաստանում եմ եւ Արցախում եմ, միշտ ասում եմ, շնորհակալ եմ, որ պահում եք հավատքի առաջնագիծը Արցախում, աշխարհի եւ մնացած բոլոր ազգերի համար։ And I just want to add, may we who live in freedom say a big thank you to the Armenian people for paying that price. Եվ թույլ տվեք ասել, մենք այն ժողովուրդս, որ ապրում ենք անկախության մեջ, այս պահին թույլ տվեք շնորհակալություն հայտնել ձեզ հայրիդ, որ պահում եք այդ առաջնագիծը մեզ բոլորիս համար։ Շատ շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ։